Վեհափառ, իշխանությունը մշտապես խոսում է եկեղեցուն հարկային դաշտ բերելու մասին, եկեղեցապատկան հողերը պետականացնելու մասին, մոմերի վաճառքի հարկելու մասին։ Ուզում եմ հասկանալ, եկեղեցին հարկեր չի վճարում, որ իշխանությունը հետևողականորեն ուզում է անդադ հարկային դաշտ բերել եկեղեցուն։ Եկեղեցին հարկատու է եւ հարկեր վճարում է։ Սակայն գույքահարկի վերաբերյալ առանձին հանձնաժողով ստեղծվեց, որպեսզի քննության առնեն, թե որ գույքերի նկատմամբ պետք է հարկ սահմանվի։ Այդ գործընթացը դադարեցվեց եւ այսօր արդեն կամայական կերպով մեզ փաստաթղթեր են ներկայացնում, որտեղ ոչ միայն գույքահարկն է հաշվարկված, այլ նաև տույժերը եւ տուգանքները։ Մենք այդպիսի մի գրություն ստացել ենք Վաղարշապատ համայնքից, նաև մենք հարկ ենք վճարել մոմերի արտադրության հումքի դիմաց։ Թեև մինչև այս պահը այդ հումքի համար նման վճարում չի եղել, այն ազատված էր եղել հարկից, բայց արդեն որքան որ տեղեկացված եմ, փոփոխություն է կատարվել օրենսդրության մեջ եւ մոմերի պատրաստման նյութը արդեն չի դիտվում որպես ծիսական առարկա եւ ենթակա է հարկման։